Հանրապետության նախագահի նստավայրում ապրիլի 6-ին կայացել է սպորտի ոլորտում տարվա լավագույնների ընտրություն 2025 մրցույթի հաղթողների պարգևատրման և մեծարման հանդիսավոր արարողությունը, որը կազմակերպվել է սպորտի միջազգային օրվան նվիրված միջոցառման շրջանակում։ Միջոցառմանը մասնակցել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, տարբեր մարզաձևերի և ֆեդերացիաների ղեկավարներ, մարզիկներ և մարզիչներ։ Մինչ պարգևատրման արարողությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես է եկել ելույթով, շնորհավորել բոլորին սպորտի միջազգային օրվան առիթով, շնորհակալություն հայտնել այն մարզիկներին, որոնք ջանք ու եռանդ չեն խնայել Հայաստանի Հանրապետությունը տարբեր մրցահարթակներում պատշաճ ներկայացնելու համար։ Միջոցառման ընթացքում ելույթով հանդես է եկել նաև ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը։ Մրցույթի 11 անվանակարգերում հաղթողները պարգևատրվել են 6 միլիոն 250 հազար դրամով և հուշանվերներով։